Վերջին հարցը, պարոն Քոչարյան, որը ի դեպ ես երկու անգամ տվել եմ, ես ուզում եմ դուք վերահաստատեք դա։ Դուք ասել եք, որ հաջորդ նախագահը Հայաստանի լինելու է ոչ միայն Հայաստանի, այլև Հայաստանի եւ Ղարաբաղի վերամիավորված նախագահ։ Ինչու այսօր դա տեղի չունեցավ։ Ինչու երևի նրա համար, որ ընտրությունները արտահերթ էին, ես կարծում եմ, որ եթե արտահերթ չլինեին, միգուցե նաև այս հարցի լուծումը կլիներ մեկ այլ ձևով։ Մի քիչ ժամանակից շուտ ամեն ինչ կատարվեց, ես իմ հույսս չեմ կորցնում, որ վերջի վերջո գալու է մի ժամանակ, երբ որ կլինի մեկ նախագահ։ Նույնացնել Ղարաբաղը Հայաստանի հետ, դա այն կարմիր գիծն է, որը չի կարելի հատել։ Այն ինստրուկցիան է, սենց որտեղ պետք է սենց կարմիր գույնով գրած լինի։ Մի արա։